Ամեն շաբաթ այս օրը, այս ժամին ու այս տաղավարից նախապես պատրաստված ասում եմ, որ եթերում է թաքնված ուպսը, մի հատ խոտիբուտ, մի հատ տոնատար, խմած հարևան, շնորհավոր ավանոր և սուրբ ծնունդ ծանոթացեք այն թեմաներին, որոնք մենք պատրաստել ենք այս շաբաթվա համար։ Թաքնված ուպսի խումբը հանձնում է իր ամանորյա նվերները։ Ապրես, այ քեզ սա հաստատ պետք է գա, վերցրու։ Բարև ձեզ, բարև, հոպ, լոմ, կարող է ունենալ։ Մեր պապիկին նամակ գրել էր։ Կարճ ասեմ, էլի։ Իհարկե։ Հարսիկ եմ ուզում։ Մեծ խաղարկություն է, կմասնակցեք։ Հիմնական մրցանակը արդյունքն է։ Մենք երեխաներին նվեր ենք ուզում գնել, կօգնեք մեզ փողով։ 10 դրամ տվեք երեխաների նվեր առնենք։ Մերսի։ Մերսի։ Ձմեր պապը փախած է ման գալիս ձյունանուշից։ Կողնեք, Այսքան որ կանգնա պետք է մեծ նվեր տաս, անտեր չեմ կանգնում։ կտամ հոխոսանո չշարժվեք։ Որ այստեղ, խփի։ Բարև ձեզ, բարև, հոպ, էս ինչ էր, էս հեչ, այսինքն հեչ չէ, սա թաքնված ուպսի ամանորյա նկարահանումն է, ձերքով արեք այ այն տեսախցիկին, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ չեն գալիս։ Մեր պապիկին նամակ գրել էր։ Իհարկե։ Բայց լավ, դե եկեք փոխենք ձմեր պապիկին։ Աղջիկա հետ ամանորեն չեն դրդում սուպերմարկետ։ Մի հատ շատ խելացի ներքին կուլտուրայով կարճ ասեմ, էլի։ Ջիգարով, հարսիկ եմ ուզում, հարսիկ։ Դիատեր փորձեք։ Բարև ձեզ մարդիկ, բարև մանուկներ, ես եկել եմ որպեսի բոլորիդ բաժանեմ գեղեցիկ նվերներ, մոտեցեք, ահա և իմ նվերը, ահա խնդրեմ, ինչ, կոշիկ մաքրելու հեղուկ, այո, իսկ ինչ բատ է, կոշիկ մաքրելու հեղուկ, կուզես ուրիշ բան նվիրեմ, օրինակ ես քեզ կարող եմ նվիրել մի շատ պետքական իր, մկրատ, չես ուզում մկրատ, ես կարող եմ նվիրել քեզ ևս մեկ շատ պետքական իր, ահա աշխատանքային գործիք է, ահա իրավիճակը, որում հայտնվեցին մեր համաքաղաքացիները նոր տարուց առաջ, տեսեք։ Նվեր, չկա, բրց, չկա,
Nicht, չկա նվեր, չունեմ, բրց։ Բարև ձեզ։ Ապա եկեք ես ուզում եմ վերջին նվերն են մնացել, ուզում եմ ձեզ նվեր տամ, բայց պետք է գուշակեք իմ ադելունքը։ Կգուշակեք, եթե գուշակեք, ուրեմն ես ձեզ կտամ այնպիսի մի նվեր, որը անշուշտ ձեզ պետք կգա։ Ապա տեսնեմ ասա քուանոնը իմ թորնիկս։ Քրիստինե դու կարտասանես ծվեր պապկի համար։ Չես արտասանի, բայց ես քեզ ուզում եմ նվեր տալ։ Հիմա այ որ դուք օգնեք փոքրիկին արտասանի, դուք միասին։ Ես անպայման նվեր կտամ։ Ուզում եք, որ ծմեր պապիկը ձեզ նվեր, չէ, ձեզ նվեր տա։ Ուզում եք, իսկ դուք նամակ գրել եք ծմեր պապիկին։ Գրել եք։ Անտարի սկզբին տան մեջտեղին։ Ապրես, այ քեզ սա հաստատ պետք կգա։ Վերցրու։ Գալիք տարի թող հաջողությունների և այս գործիքների կարիքը շատ ունենակ, այսպես ներկեք ու ներկեք։ Ուրեմն, ներքիս մի ծաղիկ կա, կբացվի, երբ անձրև է գա։ Դե ապա մտածեք, ինչպես անենք, որ ես հիմա քեզ նվեր տամ։ Ուրեմն, ինչ նվեր եք ուզում, որ ստանաք այս տարի։ Գաղտնիք է, ձեր տունը վերանորոգված է։ Ձերքիս մի ծաղիկ կա, կբացվի, երբ անձրևը գա։ Ապրես, հիմա ես ձեզ կտամ մի նվեր, որը ես ինչ եք արել, հենց պատրվի ձեզ կօգնի։ Հենց որ ուզենակ մեկի ձայնը չլսել, այնպես կանեք, որ չեք լսի։ Քիչ է մնացել, բայց պետք կգա։ Վերցրեք, այսպես բերանը կփակեք ու ինքը չի խոսի։ Ապրես, ես իտ գեղեցկուհի, կլինի որ, ես նվերը հայրիկին տամ, իսկ հայրիկն էլ քեզ նվեր գնի։ Կլինի քերում տամ, ավելի լավ, քերի։ Լավ, ապա տեսնեմ, այստեղ ինչ նվերներ ունեմ։ Տեսնեմ։ Այս, դուք ձեր փոքրիկին շկի հաճախ եք տանում։ Ոչ, ուրեմն եթե ձեր փոքրիկը հանկարծ տեղանա այդ բժիշկներից, ուզում եմ, որ դուք նրան սատակ, սա էլ ձեզ նվեր։ Ձեր հարևանը հաճախ է բղավում։ Ուզում եք ազատվել այդ ամեն ինչից։ Դե ուրեմն մի հատ պիտի արտասանեք ծմեր պապիկի համար։ Դուք երբեմն սղոցում եք մարդկանց ներվերը։ Ստացվում է, աշխատում եք, ուրեմն ձեզ մի օգնական, հանգիստ կարող եք սղոցել։ Չէ, դուք արտասանեք։ Բրավո, ուրեմն ձեր հարևանի հետ վերջ պատերազմին։ Վերցրեք, երբ բղավեց, դուք այսպես կբարձրացրեք ու կասեք վերջ պատերազմին։ Եթե կան մարդիկ, ովքեր ուզում են, որ իրենց կյանքի հաջորդ րոպեներն անցնեն անհետաքրքիր և տխուր, թող հենց հիմա շտապ են փոխելալիքը, որովհետև մենք դրա հակառակն անելու համար նկարահանել ենք այս թեմաները ևս։ Մեծ խաղարկություն է, կմասնակցեք։ Հիմնական մրցանակը արդյունքն է։ Մենք երեխաների նվեր ենք ուզում գնել, կօգնեք մեզ փողով։ 10 դրամ տվեք երեխաների նվեր առնենք։ Մերսի։ Մերսի։ Ձմեր պապը փախած է ման գալիս Ձյուրանուշից։
Այսքան որ կանգնա պետք է մեյատ նվեր տաս, անտեր չեմ կարող։ Կտամ վախսանա։ Չշարժվեք։ Որստեղ է, խփի։ Մեծ խաղարկություն, մոտեցեք, մարդիկ, մոտեցեք եւ ընդամենը քաշեք այս թղթերից որևիցե մեկը եւ ձերը կլինի այս մեծ արջուկը կամ այս նվերներից ինչ որ մեկը։ Դե պատկերացրեք, թե ինչքան մարդ ցանկություն կհայտնի մասնակցել այս ամանորյա խաղարկությանը, իսկ խաղարկությունն այդ կոչվում է թաքնված ուպս։ Տեսեք։ Անվճար ծրերներ։ Այսինքն դուք խառնում եք, ինչ որ մեկը վերցրեք ու շահում կա։ Գլխավոր մրցանակը արջուկն է։ Last Christmas I gave you my heart, but the very next day you gave it away. Հասոյն հենց արջուկը ձեզ բաշին ենք։ Հիմնական մրցանակն է, որ արջուկը ձերին է կարակ վերցնեք։ Հիմա։ Gave you my heart, the very next Հենց արջուկը ձերին է կարակ վերցնեք։ year to save me from tears. I'll give it. Հիմնական մրցանակը արջուկն է։ The very next day you gave it away. This year to save me from tears. Շնորհավորում ենք։ Raise on the level with the fire in his eyes. The cover, but you tore me apart. Maybe next year I'll give it to someone. I'll give it to someone special. Օգնեք գնենք նվեր երեխաներին, օգնեք գնենք նվեր երեխաներին։ Դե իհարկե այս սամանորյա օրերին ոնց էլ չլինի մարդիկ մի երկու կոպեկով կօգնեն։ Մենք այս անգամ դուրս չենք եկել գումար հավաքելու, մենք էլի զբաղված ենք մեր շատ սիրելի գործով, այսինքն փորձում ենք ավելացնել մարդկանց կյանքում ծիծաղը։ Օգնեք նվեր գնել երեխաներին, օգնեք նվեր գնել երեխաներին։ Ու հոպ։ Ուպս։ 10 դրամ տվեք երեխաների նվեր առնենք։ 10 դրամ տվեք երեխաների նվեր առնենք։ 10 դրամով օգնեք երեխաներին։ Մերսի։ Մերսի, շատ մերսի, մերսի։ Մերսի։ Հենց 10-ով։ Հա, հենց 10-ով։ Մերսի, շատ մերսի։ Մերսի։ Մերսի, մերսի, շատ մերսի։ Ձմեր պապը խնդիր ունի, խնդիրն այդ կապված է Դյունանուշի հետ, դե պատկերացրեք, թե ինչ մեծ խնդիր է, ինչ կանինա, որ Դյունանուշն իրեն չգտնի, կթաքնվի մարդկանց ետևում ու կխնդրի, որ իրեն հանկարծ չմատնեն, իսկ թե ինչ կլինի հետո տեսեք վիդեոյում, որը մենք արդեն նկարահանել ենք։ Ներողություն Դյունանուշիկը գժված ինձ եմ անգալիս, խնդրում եմ պահեք չտեսնի ինձ։ Դյունանուշիկը չտեսնի ինձ, գժված ինձ եմ անգալիս։
Ողջույն Անուշկին չեք տեսել, չէ՞։ Գժված ինձ եմ անգալիս։ Կազմեք։ Չշարժվեք։ Չի երվում։ Մի վարկյան, ներողություն սուն Անուշիկը չտեսնի։ Տեսել արդեն։ Ուր է։ Հետո Չէ, գջուն Անուշիկը չէ, Անուշիկը գժված ինձ եմ անգալիս։ թող մի քիչ էլ կշվի։ Բահեցի ձեզ։ Հա դուք ինձ խաբեցիք։ Չի տեսել։ Ընդեղից չեք գալի, չեք տեսել ընդեղ։ Այ մամաջան, այժմ պրոցա։ Նախը չասիք, որ տեսել եք ինձ հետ։ Она не понимает по-армянски, поэтому не сказала. Արի գնանք ինչ է թորից դնել։ Հա։ Կանգնեք։ Այսքան որ կանգնա պետք է միացնվեր տաս, անտերը չեմ տա։ Ահա, կտամ հոգեքոնա։ Մեր պապից պետք է տանեմ հետս տուն։ Ну ладно. Вас скрытая камера снимает. Вот так если хлопно. Պատկերացրեք իրավիճակ, դուք ձեզ համար հանգիստ փողոցում քայլում եք ու հանկարծ ձեզ է մոտենում մի մարդ, տալիս այս բարձն ու ասում՝ «Արի կռվենք, խփի, արի կռվենք»։ Դա ինչ անհետեթություն է, ես բարձը կվերցնեմ ու կտամ գլխին։ Այո, մենք հենց դա էլ ակնկալում ենք։ Խփեք մեր դերասանին, այսինքն խաղացեք խաղ, որը կոչվում է բարձերով կռիվ։ Բռնի, տականանք, բռնեք էսի, երկուսով կռնենք վարձերով։ Ցավը տան դորտի մեջ է, ինչ բա։ Հա, ոչինչ։ Բարձր դի Hills and purple rain.
Amy. No. Forget it. You must have it. Dashing through the snow on a one-horse open sleigh. O'er the fields we go, laughing all the way. Bells are tinkling, making spirits bright. Դե ձեր խորեք այնտեղ։ Բարև ձեզ։ Oh, jingle bell, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Oh, jingle bell, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Շարունակեք պատվիրել մեզ թաքնված ուպսի թեմաներ հետևյալ հարցադրումով, իսկ սա կարող եք նկարահանել Երևանում։ Մենք կդրենք դրանցից լավագույնները, հետաքրքիրներն ու հնարավորները, կնկարահանենք դրանք եւ կցուցադրենք ձեր կողմից։ Իսկ ուղարկում եք դրանք Hidden Gitsu pshenik@tv.am ինտերնետային հասցեով։ Ես անհամբեր սպասում եմ ձեր վիդեոլինքերին։ Տարին փոխվեց, 2014 թվականն է արդեն, բայց մենք չենք դադարում խելագարվել ձեր գլխին սարքելու համար։ Թաքնված ուպսի եթերում մենք կհանդիպենք նաև հաջորդ շաբաթ։ Ցտեսություն, բայ։